հարգելի գործընկեր, մեն դիմադիր գործընկեր Գեղամ Մանուկյանն էլ էլի լքեց դահլիճը, Երևանից էս մարդիկ չգիտես ինչի ինչ որ երիտասարդների են ուղարկում մեր տան հասցեներով, բայց ինչ եկել եմ ազգային ժողովով, տեսնում եմ երեսը թեքում շրջվում գնում ինչ որ բան, չես հասկանում, լուրջ եմ ասում։ Մեկը չմոտեցավ, ասի, եղբայր, ես ինչ բանով էինք ուզում ձեր տուն գայինք, ես ինչ հարցը կար, մեկը անկեղծ եմ ասում, ով տեսավ երեսը թեքեց գնաց մի կողմի վրա, բայց մի քանիսը կային, Մարտիկ Մինասյանը, հենա Գեղամ Մանուկյան, այն մնացած, բայց երեք ինչ որ երիտասարդ տղերքի ուղարկում էին մեր տուն, պարոն Քոչյան, հիշում եք, չէ, չգիտեմ առանձնապես, բայց ակնհայտո են ուղարկում էին ինչ որ քրեական կոնկրետ գործ իրանց վրա շալակելու ու կամ ինչ որ մեկի ինքնապաշտպանության տակից դուրս չգալու, բայց իրանք երբ որ մեզ տեսնում են ազգային ժողովի շենքում, սիրելի գործընկերներ, խնդրում եմ փաստեք, երեսները թեքում գնում են չգիտեմ ուր։ Հենա, օրինակ Իշխան Սաղաթելյան, էլի Երևանից եսի մինչեր էր խոսում, չես հասկանում, բայց սիրելի քաղաքացիներ, ավելի կարևոր բանից պիտի խոսամ, քան այս մարդիկ, պիտի խոսամ երեք տեղի ունեցածի ժամանակագրությունից, որպես այդպիսին, ինչ տեղի ունեցավ երեք, երեք նորից շարունակվեցին մարտերը, երեք մենք ունեցանք մարտական հաջողություններ, որոշակի հաջողություններ, ոչ շատ մեծ, ոչ աշխարհացունց, բայց որոշակի կոնկրետ հաջողություններ։ Դրանից հետո Հայաստանի Հանրապետության վարչապետը այստեղ այս բարձր ամբիոնից հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետությունը իր սուվերեն տարածքով միջանցք, իր սուվերեն տարածքից մի միլիմետր անգամ չի պատրաստվում զիջել ոչ ոքի, որ մենք պատրաստ ենք մեր տարածքի ամեն մի միլիմետրի համար կռվել։ Հայտարարեց, ինչ եղավ դրանից հետո, սկսվեց ինֆորմացիոն դիվերսիա կոլաբորացիոնիստական ուժերի կողմից, ովքեր ղեկավարվում են Հայաստանից դուրս գտնվող կենտրոններից, ովքեր անհայրենիք սրիկաների նման սնվում են Հայաստանից դուրս գտնվող կենտրոններից, ստացան հրահանգ Հայաստանի զինվորների թիկունքում բացել երկրորդ ճակատը, հրապարակեցին մի կեղծ փաստաթուղթ, որը իբր ստորագրվել է կամ ուր որ է կստորագրվի, որը ընդհանրապես գոյություն չունի որպես այդպիսի։ Հետո վարչապետի ելույթից ինչ-որ մի րոպեանոց հատված կտրեցին կոնտեքստից ու փորձեցին չգիտեմ էլ ինչ կերպ ներկայացնել, ու հայ հասեք փրկեք, ստորագրել ա կամ ստորագրում ա, այդ ընթացքում սկսեցին զանգել սահմանամերձ բնակավայրեր, թե իբր հանձնել ա, փախեք, փրկվեք, ու այս ամենը նրա համար, որովհետև շատ խիստ ազդվել էին Հայաստանի զորքերի երեք տված կատաղի մարտերից, այն դիմադրությունից, որ ցույց էին տալիս մեր տղերքը, այն դիմացկունությունից, որով կանգնած են տղերքը, կրակի են տարապիտակ, որը չի եղել նույնիսկ ապրիլյան պատերազմի օրերին, որովհետև ու ամենակարևորը, խիստ վրդովված էին նրանք կամ նրանց տերերը, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը այս ամբիոնից հայտնեց, որ միջանցք չի տալու։ Ես սա հստակ եմ ասում, այս մարդկանց կարևորագույն ու մեծագույն թրիգերը երեք եղել ա վարչապետի հայտարարությունը այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը միջանցք չի տալու, իր սուվերեն տարածքից մի միլիմետր չի տալու։ Ես մարդիկ, ես ձեզ ևս մեկ անգամ եմ ասում, սնվում, կերակրվում, անգամ ծնվում են որոշ դեպքերում օտար ու Հայաստանից դուրս գտնվող իրավիճակներում, այսպես անվանենք դա։ Ու բոլորս ուզում եմ հասկանանք, որ նմանատիպ գործելավոճը, երբ տղերքը սահմանին կռվում են, իրոք կատաղի կռվում են, ցանկացած մարդ, ով ապրում է այնտեղ սահմանամերձ բնակավայրերում, կփաստի, թե ինչ կատաղի կռիվ են տվել մեր տղերքը, կռվում են, այստեղ հանկարծ հրապարակվում է իբր ստորագրություն, իբր զիջողականություն եւ այլն, դուրս են գալիս կատաղի միտինգի կանխելու են, վարձու ինչ որ 20 կոպեկանոց դերասաններ են վարձել, որ լացելու վիդեոներ նկարեն իբր, թե իբր իրանք լացում են, եկեք ասեք, բայց երևում է մարդը իբր լացում, արդյունքը չի գնում, որտեղ տեղել են փողի մեջ մտել, փողը կերել, նորմալ դերասան չեն վարձել։
Այս մարդիկ ամեն ինչում են ապիկար։ Ու այդ ամեն ինչ անում են նրա համար, որ տղերքը սահմանին բարոյալքվեն, որ սահմանամերձ բնակավայրերի ժողովուրդը բարոյալքվի, որ բարոյալքվի, մասայաբար լքի, փախնի։ Սա իդեպ այնա ինչ, որ այլ են 44 օրյա պատերազմի ժամանակ։ Գնացել են պոստերով, պաշտպանական գծերով, ասել են Նիկոլ Հողերը տվել է խեք կռվում, փախեք, քանի չեն եկել։ Ու եղել են հավատացողներ, եղել են բարոյալքվածներ, բայց իրանք ինչ են արել այդ ընթացքում, իրանց որջերում, չգիտեմ որ պատվալներում, չգիտեմ ինչերի տակ, պահած ունեցել են իրանց սենց մարտական ռեզերվները գործակալական ցանցերի, որը նոյեմբերի 9-ին դուրս է եկել փողոց Հայաստանում հեղաշրջում կատարելու։ Այս սցենարը, սիրելի ընկերներ, այս սցենարը առավել քան կանխատեսելի է։ Այս սցենարը, որտեղ մի անգամ արդեն իսկ փորձել են աշխատացնել, աշխատել է մասամբ, աշխատել է միայն Արցախում, զորքերի մի մասի վրա, որոնց փորձել են ու ստացվել է նրանց մոտ բարոյալքել, խուճապային տրամադրություններ սերմանել, դրդել փախուստի։ Փառք մեր բանակին, որ երեք, չնայած այս տեղեկատվական դիվերսիային, չնայած այս Հայաստանի Երևանի սրտում արված դիվերսիային, չեն տրվել դրան, ամուր են մնացել իրանց տեղերում, չեն բարոյալքվել, եվ վստահեմ այդպես էլ կլինի։ Բայց սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ եվս մի կարևոր հանգամանքի մասին խոսալ, մի այսպիսի տերմին կա, օգտակար ապուշ։ Օգտակար ապուշ տերմինը օգտագործում են այն մարդկանց հասցեին, ովքեր իրենք էլ չհասկանալով փաստացի դառնում են թշնամու տեղեկատվական գործիքը։ Տարածում են թշնամու կոդաշնետված տեղեկատվական ինֆորմացիան, նրա նարատիվները, նրա թեզերը։ Օգտակար ապուշները չափազանց վտանգավոր են, որովհետև նրանք ամենակ, ի տարբերություն կոլաբորացիոնիստների, նրանք իրապես հավատացած են իրենց նպատակների ազնվության, բարության ու հայրենանվերության մեջ։ Ես խնդրում եմ բոլորին հանկարծ ու ոչ մի պարագայում օգտակար ապուշի չնմանվել, մերժել բոլոր կոլաբորացիոնիստական տականքներին ու սրիկաներին, մերժել բոլոր հավաքագրված գործակալական ցանցերին, որոնք առնետների պես էլի մտել են կոյուղիները տարբեր սենց բան են անում, էլի սպասում են, որ հանկարծ ադրբեջանական հրանոթները կրակեն, որ վրաս հոպ դուրս գան այդ գետնախորշերից։ Ու ամեն կերպ բարձրացնել մեր բանակի դիմադրողականությունը, որովհետև այո բանակը դիմադրում է, որովհետև այո բանակը կանգնած է, որովհետև այո բանակը կռվում է, իսկ սա այն է, ինչը ամենաշատն է վախեցնում, սարսափեցնում ու հիասթափեցնում կոլաբորացիոնիստներին։ Ողջախոհություն բոլորիս և փառք մեր տղերքին։ Հաջորդելու համար Անդրանիկ Քոչարյան։